Այդ ենիքի կորստի ծավա։ Քիչ առաջ դուք բոլորը դսեցիք, որ ընդամենը մի քանի ժամ առաջ ստորագրելու պատրաստվող և իրեն հերոս հրճակող մեր վարչապետի աթոռը զբաղեցնողը արդեն հայտարարեց, որ ինքը ոչ մի տուղ չի ստորագրելու, որ ընդհանրապես մենք մանիպուլյացնում ենք, որ սխալ ենք հասկացել իրեն, արդեն 4 տարի ստում է այս մարդը, ու 4 տարի ասում է իրեն սխալ ենք հասկացել։ Եվ ուրեմն, այսօր, այստեղ պիտի լուսվի մեր հայրենիքի ազատագրման հարցը, ոչ չունենք, ժամ չունենք, րոպե չունենք, ուրեմն, մի պահ խնդրում եմ բոլորդ, զգացեք, սա շատ կարևոր է, թե ինչ էներգիա կա այս հրապարակում հիմա։ Ես հիմա դիմում եմ բոլոր պատգամավորներին և ասում, դուք ասում էիք, երբ որ կլցնեք հրապարակները, մենք ամստահություն կհայտնենք, այսօր, այս պահին, այստեղ 40 000 մարդ կա, հենց հիմա գալիս եք էստեղ և հայտնենք ամստահություն։ Արգենի պատգամավորներ, ձեզ ընտրել է ժողովուրդը, դուք շատ լավ գիտեք, որ ժողովուրդի մեծ մասը ձեզ ընտրել է միայն նրա համար, որ Նիկոլը չընտրվի, հիմա դուք այդ ժողովրդի կամքը պիտի կատարեք, պիտի այս պահին մենք ժամանակ չունենք, այստեղ գաք խնդրում ենք ձեզ, վերկացեք, եկեք էստեղ, մտեք ձեր աշխատասենյակները, բացեք այս դռները, մենք էստեղ կսպասենք, ստորագրեք վարչապետին ամստահություն հայտնելու թուղթը, հանեք էստեղ մեզ ցույց տվեք։ Եթե այդ թուղթը դուք ստորագրեք այս մեզ կոչված ընդդիմադիր պատգամավորները, ԿՓ-ի պատգամավորներին մենք կստիպենք ստորագրել այդ թուղթը, բաղը Նիկոլ Փաշինյանը վարչապետ չպիտի լինի, և բաղը մենք ասեն պիտի զբաղվենք մեր հայրենիքի պաշտպանության հարցում, ստում է ձեզ, որ Հայաստանում զենք չկա, պահեստերը նիկտ է զենքով, զենքը չեն տալի զինվորներին, այդ զենքը մեր հայրենիքում է, ուրեմն մեզ է պատկանում, ով է տվել բոլորովին էական չէ դա, մենք կարող ենք մեր հայրենիքը պաշտպանելու, և պաշտպանելու ենք, Անդրանիկ Քոչարյան կոչված ստահակ ինձ ասում է քեզ սահման կուղարկեմ, ես քեզ ես այստեղ եմ, արինցիներ մենք գնում ենք, բայց առաջին հերթին մենք էստեղ ենք ձեզանից ազատելու, ես հիմա ձեզ խոստացել եմ այս պահին հաղորդել դիրքերից ինձ գրող զինվորների խոսքը, հենց հիմա կարող եմ կարդալ, գրում եմ, 2 տարի իրենք գիտեն ես իրենց ինչեր եմ ուղարկել սահման, գրում եմ, ինչով ձեզ օգնեմ, գրում են, ընդհանրապես թիկունքի սպահեք մեզ, ազատեք մեր թիկունքը թշնամիներից, զինվորների խնդրանքը միայն դա է, և ուրեմն, հիմա մենք այստեղ սպասում ենք ազգային ժողովի, սպասում ենք շատ մեծ սիրով, ես խնդրում եմ ձեզ, դուք շատ լավ եք հիշում ես ինչպես հիմարացին, այո, հիմա այստեղ գալիս են պատգամավորները, մեկ ժամ, ժողովուրդ է տալիս ձեզ մեկ ժամ, ես չեմ տալիս, այո, այո, թուղթը բերում եք մեզ ստորագրած, որ ամստահություն եք հայտնել այս ճիվաղին, բերում եք և մնացածը մեր գործն է, դուք ձեր գործը արեք հարգելի պատգամավորներ, մնացածը մենք կանենք, և թուրք ենք տա Հայաստանը դարձնել Սիրիա, չի լինելու ձեր ծրագիրը,
A ja stanę, a za to wymenuję. A ja stanę, oni zawaknę, gdy mam parowę na świetkide. A nie na świeciakic. A szkadia mi na chwilę, co ja zgidę z mięka i się świeciaku ma jak to ben. Mę gunęka i tra nie da. Je mę gdurce galu a świeciakic. I ma jest. Poczę ma nam wierci na kam. Chandru mę, ale gdy nie padka ma burnej. Spasu mę ze zaiste. A ja stanę, a ja stanę darszynki. Jew. Patrim hunem. Համբախ ծուների ներկայացուցիչներ, խնդրում եմ համեցեք այստեղ եւ ներկայացրեք, մենք ձեզանից պահանջում ենք, այստեղ կա ձեր ուզած 40,000 մարդ է, դուք ինձ քանի անգամ ասել եք, դա է ձեզ պակասում, եկե ստորագրելու, ժողովրդին, եկե ստորագրելու, ժողովրդին կոչ արի, թողիշմեք, հանգիստ, ուրեմն թուղթը պիտի բերես ստորագրած այստեղից ցույց տան մեզ, այդ ժողովուրդ, եկեք իրան լսենք, մի րոպե։ Թող, շատ լավ, հայտում եմ ֆերակը, հայտում եմ, դե հիմա պիտի թողեք, որ իրան լսենք։ Ժողովուրդ, այստեղ մենք մի քանի տասնյակ հազար մարդ ենք։ Ժողովուրդ ջան, երկու րոպե սպասեք, ժողովուրդ, հնչում են։ Ախպերը, ժամը նշա, ժամը, իմ ու սեկուն անում, ժամը ժողովուրդ, մի բան եմ խնդրում բողոք, մի վարկյան սպասեք ժողովուրդ, մենք, ժողովուրդ ջան, հավատացեք, որ այնքան ժամ կա, որ բոլորը խոսելու են, այնքան ժամանակ կա, այնքան ժամանակ կա, մի վարկյան խնդրում եմ մի վարկյան լռություն, ես ելույթ չեմ ունենում, ձեզ հետ խոսում է Գեգամ Նազարյանը, ազգային ժողովի պատգամավոր, Աբգարի հայրը, հիմա ուշադիր լսեք, այս պահին ես այստեղ վերևից նայում եմ, դուք չես տեսնում, այստեղ ոչ թե 40,000 է, այլ ավելի քան 100,000 է, այստեղ ամբողջ ժողովուրդն է, ես ձեզ վստահեցնում եմ, գրում են մարզերից, գրում են Արցախից, որ մեր հետ են, ճանապարհին են, գալու է, հիմա լսեք ինչ եմ ասում, սիրելի ընկերներ, հարազատներ, խնդրում եմ մի վարկյան լսեք, խնդրում եմ մի վարկյան լրեք, իրար լսեք, սիրելի ընկերներ, ազգային ժողովի Հայաստան խմբակցությունը, պատիվ ունեմ խմբակցությունը, երբեք ու երբեք, ես ուղղակի զարմանում եմ, որ նման կարծիք է հնչում, երբեք ու երբեք չի հրաժարվել ինչ-որ ստորագրությունից և այլն, մենք ընդհակառակը այսքան ամիսներ ասում ենք, բոլորս միասին համոզենք ԿՊԱ-ական պատգամավորներից գոնե 18-ին միանա մեզ, որ արագ է հարցնիկը, բայց մենք մեր այստեղը, բոլորս այստեղ ենք, ժողովուրդ ջան, սիրելի ընկերներ, լսեք, բայց այստեղ ասում եմ, ծով ժողովուրդ է, եվ այդ ստորագրությունների կարիքն էլ կարծես թե չկա, որովհետև բոլոր ԿՊԱ-ականները, խնդրում եմ մի ընդհատեք, սիրելի ընկերներ, այստեղ կլինեն նաև պրովոկատորներ, խնդրում եմ, սահմանին տղերքն են կանգնած, Վարկյան, ժողովուրդ ջան, մեր ամեն մի քայլից
խոսքից, ավենիքից կախված է մեր հայրենիքի իրապես վաղվա ու ընդհանրապես ապագան, զինվորների կյանքը, մեր երեխեքի կյանքը, ես որպես աբգանի հայր, ասում եմ, եկեք վեզ վճռականությունը նրան փոխենք, որ այլևս 18 տարեկան ոչ մի զինվոր չզովի, որ Ալիևը իրան այդպես չզգա, հիմա լսում եմ ձեզ, սիրելի ընկերներ, մի շատ կարևոր ինֆորմացիա, մի վարկան լսեք, մի շատ կարևոր ինֆորմացիա, որը շատ կարևոր է, մի փոքր, որ վերլուծենք, շատ կարևոր է, քիչ առաջ Արցախի նախագահը, հասկացեք, որ նա առանց հայտնի երկրների հետ համագործակցությամբ նման հայտարություն չէր անի, հայտարարել է, որ Նիկոլի այսօրվա ասածը առ ոչինչ է իրենց համար և ոչ մի թուղթ իրենք չեն ընդունելու, հիմա սիրելի ընկերներ, ձեր ցավը տանեմ, որ այսքան դուք հայրենասեր եք ու այստեղ եք, թող Նիկոլը տեսնի ինչքան մարդ կա, ինչքան հայ կա, Նիկոլ, հիմա ես քեզ եմ դիմում, այս վերջին անգամա, միշտ դիմել եմ, դուրս արի այդ բունկերից, թուղթը ստորագրի, արի այստեղ, ծնկի արի, ներեղություն խնդրի, որ երկնքում մեր տղերքը քեզ մի քիչ մեղմ դատեն, այդ դատից դու չես խուսափելու, հիմա ընկերներ, սիրելիներ, ինչպես ասեցի, այստեղ խոսելու ժամանակը չի, այստեղ քայլեր անելու ժամանակն է, հիմա ես խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք, կարող են էլի ելույթներ ունեն, լսենք մարդկանց, որովհետև միջև X պահը, X գործողությունը մենք այստեղ կանգնած ենք, բայց շուտով կլինի կարևոր հայտարարություններ, քայլերին ուղված հայտարարություններ, ինչ պետք է անենք, ոնց պետք է անենք, և ես խնդրում եմ, տղերքի անունից եմ խնդրում, որ սահմանին են կանգնած, եկեք այս պահին լինենք Վերին Աստիճանի լուրջ, Վերին Աստիճանի հայ ու խուսափենք ցանկացած պրովոկացիաներից, ես ձեզ վստահեցնում եմ, մի ժամ էլ այսպես կանգնենք, մենք լսելու ենք Նիկոլի հրաժարականի լուրը, ես ձեզ վստահեցնում եմ, հիմա Նիկոլ լսի, Նիկոլ իմա ուշադիր լսի, էլ վանևրելու ժամանակ չկա, ացը դու Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը չես, չես ամաչում, էդ ինչ հայտարարություն ես տարածել, ացի հարգաժան սպաներ, դու կար առանձնա զրույցներում, մեզ հետ զրույցներում ասում եք, էդ ինչ հայտարակություն եք բերել մեր գլխին, հիմա մեզ օգնեք, ձերբակալեք, կալանավորեք, չգիտեմ ինչ ուզում եք արեք, քայլ արեք, ացը ղեկավար, մենք, ես ես ծով ժողովրդի անունից եմ ասում, արի ես անձամբ ես քո անվտանգությունը երաշխավորում եմ, արի ես տեղ, կանգնի ես բեմի վրա, ասա, որ ստորագրել ես Նիկոլին կալանավորելու որոշումը, մենք քեզ սպասում ենք, Վահիկ, ոստիկանապետ Վահիկ, ի վերջո հիշի, դու ինչ ընտանիքից ես դուրս եկել, արի այստեղ կանգնի, ես երաշխավորում եմ, արի այստեղ կանգնի, ներողություն խնդրի, որ միջև հիմա չեք ձերբակալել, և ասա, որ միանում ես այդ ձերբակալման, կալանավորման որոշ բանը, ես ամեր ճանապարհը, եթե դա չանեք, ոստիկանապետ ԱԱԾ-ի պետ, ժողովուրդը պահանջում է, որ ես ձեզ ժամանակ տա, ես ձեզ ժամանակը չեմ տալի, դուք հենց հիմա պիտի գաք, հենց հիմա, հենց
Քպական պատգամավորներ, ժողովուրդը ասում է, որ թող իրանք չգնել, չստորագրեն, բայց ես ձեզին շանսն եմ տալի, եկեք ծնկի, եկեք այստեղ, ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, սիրելի հայեր, որ մի ծայրը եսին, որտեղ ամի ծայրը չգիտեմ, էլ չեմ տեսնում, դուք շատ եք, դուք ուժեղ եք, չեն կճվեք, մենք ուժեղ ենք, մենք հայկի, հայկ նահապետի թոռներ ենք, մենք արիացիներ ենք, մենք չենք կարող ծնկի գալ ոչ որ ադրբեջանցիներին, մենք իրավունք չունենք բաց թողնելու այս օրը, մի քանի րոպե է մնում, միջև այս օրը կթևա փոխվի, չենք սպասելու, թույլ չենք տալու, որ այդ որոշումները, այդ քայլերը տեղափոխվեն հաջորդ օր, մենք ամբողջ օրը ստեղ ենք, այս ժամերին այստեղ ենք, ու ես կոչ եմ անում, սիրելի հայրենակիցներ, մենք Արնախում չենք ի տարբերություն ոմանց, մենք ոչ մեկի այլունը չենք ուզում, մենք ուզում ենք արժանապատվություն, մենք ուզում ենք արդարություն, մենք ուզում ենք ուղենք մեր մեջքը, եկեք բոլորս միասին այդ քայլը անենք, Նիկոլ, սիրելի հայրենակիցներ, ով դեռ չգիտի, սիրելի հայրենակիցներ, այս պատմական պահին, ով ում սիրտը ցավում է Հայաստանի համար, եկեք միացեք մեզ, որ վաղը չէ մյուս օրը ձեզ չմեղադրեք, որ այս պատմական պահին, Նիկոլի վերջին օրվա պահին, այստեղ չեք եղել, այսօր մեր արժանապատվության վերականգնման սկզբի օրն է, սիրելի հայրենակիցներ, տարբեր հարցեր են ընչում, հիմա քիչ-քիչ իրավիճակին ավելի լավ տիրապետող մեր ընկերները կներկայացնեն, թե երբ ինչը ոնց է լինելու, հիմա ես ձեզ խնդրում եմ, վստահեք և կանգնեք պրովոկացիաներին, չտրվեք ու միջև այսօր կեսգիշեր այս հարցը ավարտում ենք, առայժմ ես կամ։